Մարդուն ճիշտ պատկերելու համար շատ կարևոր է, որպեսզի իմանան մարդու օրգանիզմի արտաքին ձևը և կառուցվածքը։ Այն գիտությունը, որը զբաղվում է ձևի և կառուցվածքի ուսումնասիրությամբ, դա անատոմիան է։ Անատոմիան դարերի ընթացքում զարգանալով առանձնացել է նրանից բազմաթիվ ճյուղեր, օրինակ տարիքային անատոմիա, նորմալ անատոմիա, պաթոլոգիկ անատոմիա, դինամիկ անատոմիա, պլաստիկ անատոմիա։ Նկարիչների անատոմիան դա պլաստիկ անատոմիան է, որը ուսումնասիրում է օրգանիզմի ձևը և կառուցվածքը և ամենակարևորը համաչափությունները։ Պլաստիկ անատոմիայի հիմնադիրը հանդիսանում է Լեոնարդո դա Վինչին, չնայած նրանից առաջ պլաստիկ անատոմիայով զբաղվել է և Պոլայոլոն, և Բերոկոն, և Վիզալյուսը, սակայն մենք անատոմիայի հիմնադիր համարում ենք Լեոնարդո դա Վինչին, որովհետև նա առաջինն էր, որ տվեց անատոմիայի սիստեմատիկ կուրսը։ Եվ նա ոսկրերը փորձեց պատկերել հատ-հատ, եռաչափ տարածության մեջ և այդ ոսկրերի վրա հավաքեց մկանները։ Պլաստիկ անատոմիան շատ կարևոր է նկարիչների համար նրանում, որ նկարիչը չդառնա բնորդի ստրուկը, այլ փորձի կառուցվածքը իմանալով ստեղծագործական մոտեցում ունենալ։ Դիմանկար նկարելիս շատ կարևոր է գանգի կառուցվածքի իմացությունը, որովհետև գանգը մեր գլխի ամբողջական ռելիեֆն է։ Տվյալ պարագայում փափուկ հյուսվածքները շատ քիչ դեր են կատարում։ Օրինակ, ճակատը ավելի լայն է, քիթը ավելի մեծ է, այդ ոսկրերը ավելի արտահայտված է, սրանք պայմանավորված չեն մկաններով, մկանները այստեղ քիչ դեր են կատարում։ Դա պայմանավորված է գանգի կառուցվածքով։ Գանգը տարբեր է, կախված տարիքից, սեռից, ժառանգականությունից։ Գանգը համարվում է հենաշարժիչ համակարգի կմախքի բաժնի ամենաբարդ մասերից մեկը, որովհետև ամբողջ կյանքի ընթացքում նա ենթարկվում է փոփոխության։ Գանգը բաժանվում է երկու բաժնի՝ ուղեղային բաժին և դիմային բաժին։ Ուղեղային բաժինը և դիմային բաժինի բոլոր ոսկրերը, բացառությամբ մեկ ոսկրից, նրանք միացած են անշարժ։ Ընդհանուր առմամբ կա 23 ոսկոր, 23-ից մեկ ոսկորն է անշարժ շարժուն միացած, մնացածը միացած են անշարժ կարանների միջոցով։ Ուղեղային բաժնի ոսկրերը հետևյալներն են՝ ճակատոսկր, կենտոսկրեր, գագաթոսկր, երկու գագաթոսկրեր, զույգ ոսկրեր են, զույգ փունքոսկրեր, սև ոսկր, որը նույնպես զույգ ոսկոր է, և կենտ ծոծրակ ոսկր։ Ուսումնասիրենք այս ոսկրերից յուրաքանչյուրը առանցին։ Ծոծրակ ոսկր։ Ծոծրակ ոսկրը գանգի ուրեմն ներքևի հատվածում է գտնվում, այն կազմված է հետևյալ բաժիններից՝ վերին հատված, ստորին հատված և երկու կողմնային հատվածներ։ Այս կողմնային հատվածների վրա գտնվում է ուրեմն ծոծրակոսկրի պոճերը, որով նա հոդավորվում է պարանոցի առաջի ողի ատլասի կամ ատլանտի հետ։ Այս 4 բաժինների մեջտեղում գտնվում է օվալաձև անցքը և այս անցքի միջոցով գանգի խոռոչը հաղորդակցվում է ողնաշարի խողովակի հետ։ Այստեղ գտնվող գլխուղեղը, երկարավուն ուղեղը, շարունակվելով դառնում է ողնուղեղ և մտնում է ողնաշարի խողովակի մեջ։ Մենք ծոծրակոսկերի վրա տեսնում ենք այս խրճեշի հատվածում աղեղնաձև գծեր, որը լավ երևում է այն մարդկանց մոտ, ում մոտ այս մասը մազածածկ չէ։
իսկ ընդհանուր առմամբ ծոծրակոսկրը ինքը պլաստիկա չունի, որովհետև գտնվում է մեր մազածածկ հատվածում։ Հաջորդ ոսկրը իրենից ներկայացնում են զույգ գագաթոսկրերը, զույգ գագաթոսկրերը սրանք նույնպես շատ մեծ պլաստիկա չունեն, որովհետև նորից գտնվում են մազածածկ մասերում, սակայն այստեղ կարևոր է նշել գագաթոսկրի ուրեմն վերին այս բարձր հատվածը, որը կոչվում է թմբիկ, սրանով պայմանավորված է գլխի բարձրությունը։ Գլխի բարձրությունը որոշելիս մենք որոշում ենք հետևյալ ձևով, ուրեմն գագաթոսկրի ամենաբարձր մասից, ամենաբարձր հատվածից մինչև ստորին ծնոտի, ուրեմն այս հատվածը, սա իրենից ներկայացնում է գանգի բարձրությունը։ Հաջորդ ոսկրը քունք ոսկրն է, նորից զույգ ոսկրեր է, որը նույնպես մեծ պլաստիկա չունի, սակայն քունք ոսկրի վրա շատ կարևոր է նշել, որ այստեղ կա արտաքին լսողական անցքը, քունք ոսկրի վրա կա պտկաձևային ելուստը, որին միանում է պարանոցի ամենախորշոր հզոր մկանը, կրծոսկրանդրակապտկաձևային մկանը։ Եվ այստեղ գանգի վրա գտնվում է մախաթաձև ելուստը, որին նույնպես միանում է պարանոցի, այս դեպքում արդեն մախատկորճային մկանը։ Հաջորդ ոսկրը սեպ ոսկրն է, նորից էլի զույգ ոսկրեր, որոնք նույնպես պլաստիկա չունեն, այս սեպ ոսկրը խրված է, սեպի նման խրված է գանգի խոռոչի մեջ և միայն մենք տեսնում ենք նրա արտաքինից տեսնում ենք նրա թևիկները։ Գանգի ուղեղային բաժնի ոսկրերից շատ մեծ պլաստիկա ունի ճակատոսկրը։ Ճակատոսկրը կենտ ոսկոր է, սակայն նա մինչև 5-6 տարեկան հասակը, ուրեմն երկու մասից է կազմված, որից հետո միանում է իրար, դառնում է մեկ կենտ ոսկր և մենք արտաքինից տեսնում ենք այդ միացման տեղը։ Ճակատոսկրի վրա երևում են ճակատային թմբերը։ Ճակատային թմբերը կանանց և երեխաների մոտ շատ լավ արտահայտված է, իսկ տղամարդկանց մոտ այդքան էլ լավ արտահայտված չի։ Երբեմն ճակատային թմբերը այնքան բարձր են, որ ճակատը կլորավուն տեսք է ստանում։ Ճակատոսկրի վրա պլաստիկ մեծ նշանակություն ունի նաև վերհոնքային աղեղները, որը շատ լավ երևում է տղամարդկանց մոտ, մենք գանգին նայելով կարող ենք ասել տղամարդու գանգ է, թե կնոջ գանգ է։ Շատ լավ երևում է տղամարդկանց մոտ այն ուրեմն գանգը, որի վրա մենք տեսնում ենք շատ լավ արտահայտված, բավական բարձր վերհոնքային աղեղներ, սա նշանակում է, որ տվյալ անձնավորությունը ունեցել է բավականին հաստ թավ հոնքեր։ Անցնենք դիմային բաժնի ոսկրերին։ Դիմային բաժնի ոսկրերը նույնպես բոլորը ունեն մեծ պլաստիկ նշանակություն, արդեն ասեցի, որ դիմային բաժնի ոսկրերը իրար միացած են անշարժ, միայն շարժուն ոսկրը ստորին ծնոտի ոսկրն է։ Կազմված է ակնախոռոչներից։ Ասեմ, որ դիմային բաժինը հենց սկսվում է ակնախոռոչներից և վերջանում է ստորին ծնոտով։ Ակնախոռոչները իրենք որ նայում են, այսպես բուրգի ձև ունեն, գագաթով դեպի ներս, հիմով դեպի դուրս և այստեղ 4 ոսկրեր կան։ Եվ նրա ուրեմն դեպի քթային կողմում գտնվում է արցունք ոսկրը։ Քթոսկր զույգ ոսկրեր են, զույգ ուղղանկյունաձև ոսկրեր են, որը սահմանակից է, ուրեմն մի կողմից վերին ծնոտին, այս քթոսկրը մյուս կողմից սահմանակից է նաև ճակատին։ Քթոսկրի ծայրից արդեն սկսվում է քթի աճառը և քթոսկրի ամբողջ ձևը պայմանավորված է և քթոսկրով, և քթի աճառային մասով։ Քթոսկրից ներքև գտնվում է քթի տանձաձև, ուրեմն բացվածքը, խոռոչը, և այս տանձաձև բացվածքը սահմանակից է և քթոսկրին,
եւ ստորին ծնոտի հատկապես ուրեմն ատամնաբներին։ Այս թթի բացվածքի ստորին մասում երևում է մի փոքր բարձրություն, որը իրենից ներկայացնում է թթի առաջային փուշը։ Պլաստիկ շատ մեծ նշանակություն ունի դիմային բաժնի ոսկրերից այտոսկրերը սահմանակից են ճակատոսկրի հետ, վերին ծնոտի հետ եւ ուրեմն քունքոսկրի հետ։ Այտոսկրը դիմային մասի ուրեմն պլաստիկ նշանակություն ունեցող ոսկորն է արդեն ասեցի եւ սրանով է պայմանավորված դեմքի ձևը, ավելի այսպես ոսկրոտ դեմք է, թե ավելի փափուկ դեմք է, ավելի կլոր դեմք է, դա պայմանավորված է ուրեմն այտոսկրով։ Պլաստիկ մեծ նշանակություն ունի նաև մյուս ոսկորը, որ իրենից ներկայացնում է վերին ծնոտը։ Վերին ծնոտը սահմանակից է այտոսկրի, սահմանակից է քթոսկրի եւ ճակատային հատվածին։ Վերին ծնոտի վրա մենք ուրեմն ունենք ատամնաբներ, որը նույնպես պլաստիկ մեծ դեր ու նշանակություն ունեն։ Վերին ծնոտի վրա երևում են փոսիկները, այս փոսիկներից, այս անցքերից դուրս են գալիս նյարդերը։ Այստեղ կա մի հատ այսպես լավ արտահայտված, եթե մենք գանգերին նայում ենք, տարբերությունը տեսնում ենք, լավ արտահայտված ուրեմն խորություն, փոս, վերին ծնոտի վրա, որը իրենից ներկայացնում է շնափոսը, եւ այս շնափոսով պայմանավորված է նույնպես դեմքի ոսկրոտ լինելը։ Ինչքան դա արտահայտիչ է, այնքան ավելի այս շնափոսը ինչքան որ խորն է, այնքան դեմքը ավելի ոսկրոտ է, ավելի չոր դեմք է եւ դա բնորոշ է հիմնականում տղամարդկանց։ Հաջորդ ոսկորը դիմային բաժնի իրենից ներկայացնում է ստորին ծնոտը։ Ստորին ծնոտը արդեն ասեցի միակ շարժուն ոսկորն է։ Այն ունի հետևյալ կառուցվածքը, կազմված է մարմնից, կազմված է թևից եւ կազմված է երկու ելուստներից։ Ելուստներից մեկը կոչվում է հոդային ելուստ, մյուսը պսակաձև ելուստ։ Հոդային ելուստը հոդավորվում է քունքոսկրում, այստեղ ուրեմն փոսիկ կա, հոդավորվում է քունքոսկրի ծնոտային ուրեմն հոդափոսի հետ։ Իսկ պսակաձև ելուստին արդեն միանում է քունքային ծամիշ մկաններից քունքամկանը, քունքային մկանը։ Ստորին ծնոտի վրա մենք տարբերում ենք այս բարձրությունները, այդ ծնոտային ուրեմն կզակային թմբիկները եւ կզակային բարձրությունը։ Ստորին ծնոտի վրա, մարմնի վրա մենք տեսնում ենք այս անկյունը եւ այս անկյունով պայմանավորված է դեմքի ձևը։ Որքան որ ստորին ծնոտի ուրեմն անկյունները արտահայտված են եւ այս հատվածը ավելի լայն է, դեմքը քառակուսի է։ Եթե անկյունները ավելի փափուկ է եւ կզակային այս կզակի հատվածը ավելի ուրեմն նեղ է, դեմքը ուրեմն եռանկյուն է։ Եթե ավելի փափուկ է եւ կոր է, դեմքը կլորավուն է։ Ստորին ծնոտի վրա նույնպես ուրեմն կան ատամնաբներ, որի վրա դասավորված են ատամները, որոնք նույնպես ունեն պլաստիկ մեծ նշանակություն։ Ատամը արդեն գիտենք, որ կազմված է արմատից, վզիկից եւ պսակիկից, եւ մենք տեսնում ենք միայն իհարկե պսակիկը, պսակի հատվածը։